Ողջույն։ Երմենք դիտում ենք մեր սիրելի ֆիլմերը Մեծ Հաջիկով, հատկապես մարտաֆիլմերն ու թրիլերները, որոնք հագեցած են կասկադյորական հնարքներով։ Չենք էլ մտածում, թե դերասաններն ինչ ջանքերի շնորհիվ են ձեռք բերում այդ կադրերը, եւ նույնիսկ սեփական կյանքի գնով։ Այո, նույնիսկ վտանգելով հենց սեփական կյանքը։ Այսօր կխոսենք այն սարսափելի դեպքերից, որոնք տեղի են ունեցել նկարհանումների հրապարակում, հենց ֆիլմերի նկարհանումների ժամանակ։ Դերասաններ, ովքեր մահացել են հենց նկարահանումների ժամանակ։ 1994 թվականին Ագրաֆ ֆիլմի նկարահանումների ժամանակ մահանում է գլխավոր դերակատար Բրենդն Լին։ Այն կադրը, որտեղ կրակում են գլխավոր դերասանի վրա, ատրճանակում հայտնվում է իսկական մարտական գնդակ, և դերասանը վիրավորվում է փորի հատվածում և մահանում ավելի շուտ, քան տեղ կհասներ շտապօգնությունը։ Բրենդն Լին ընդամենը 28 տարեկան էր։ Կապավորը ֆիլմի նկարահանումների ժամանակ 2002 թվականին մահանում է ամբողջ նկարահանող խումբը, այդ թվում բոլորի կողմից սիրված դերասան և ռեժիսոր Սերգեյ Բադրով-Կրտսերը։ Նկարահանումները տեղի են ունենում Կովկասում, Կարմանդյան կիրճում, որտեղ Կոլկայից պոկվում է հսկայական սառցաբեկոր և փլուզվում, ինչն էլ առաջացնում է քարերով և ջրով լցված հսկայական սակ, որը փակում է Կարմանդյան կիրճը և թունելը, որտեղ հնարավոր է կարողանային պատսպարվել նկարահանող խումբը։ Արդյունքում մահանում է 130 մարդ, որից 23-ը հենց նկարահանող խմբի անդամներն էին։ Նույնիսկ փրկարական աշխատանքներից հետո երկրպագուների և կամավորների հսկայական խումբն աշխատում էր, որպեսզի կարողանար բացել թունելը, որտեղ հույս ունեին գտնել սիրված դերասանին, սակայն արիոտես, որ թունելը բացելուց հետո պարզում է, որ այն դատարկ էր։ Սերգեյ Բադրովի մահը դեռևս մեծ ցավ է առաջացնում նաև երկրպագուների սրտում և հույս, որ դերասանը կարող է գտնվել կենդանի, քանի որ վերջինիս մարմինը չեն կարողացել այդպես էլ գտնել։ Poltergeist. Այս ֆանտաստիկ և միստիկ ֆիլմի նկարահանումների ժամանակ մահանում է փոքրիկ դերասանուհի Խեզեր Օրուրկը, որը ընդամենը 12 տարեկան էր։ Բոլորի համար անսպասելի, Խեզերը հիվանդանում է գերլարված աշխատանքի արդյունքում և հայտնվում հիվանդանոցում։ Հաջորդ օրն արդեն փոքրիկ Խեզերը այլևս չկար։ Տնօրեն ֆիլմի նկարահանումների ժամանակ մահանում է դերասան Եվգենի Ուրբանսկին։ Դեպքը տեղի է ունեցել 1965 թվականին հենց նկարահանման հրապարակում։ Ֆիլմի այն հատվածը, որտեղ մեքենան թռչում է, արդեն նկարել էին և ստացել էին, բայց որոշում են կրկնել այդ հատվածը և նկարել երկրորդ անգամ, որպեսզի կարողանան ստանալ ավելի իրական և բարդ պատկեր, բայց արիուտես, որ հենց այդ երկրորդ նկարահանումը ճակատագրական է լինում դերասանի համար, մեքենան շրջվում է, որի արդյունքում Եվգենի Ուրբանսկին ստանում է բազմաթիվ կոտրվածքներ և տրավմաներ, իսկ արդյունքում հնարավոր չի լինում փրկել նրա կյանքը։ Մթնշաղի տարածություն, սա թերևս ամենասարսափելի և սահմռկեցուցիչ դեպքն է, որ կարող էր տեղի ունենալ նկարահանումների ժամանակ։ Ֆիլմը նկարահանվում էր 1983 թվականին, որի ժամանակ մահանում է ոչ միայն գլխավոր դերակատար Վիկ Մորոն, այլ նաև երկու փոքրիկ դերասաններ, որոնք ընդամենը 7 և 6 տարեկան էին։ Ֆիլմի հատվածներից մեկում Վիկ Մորոն երեխաների հետ փախչում էր լճի վրայով, հետին պլանում պայթյուններ և ռմբակոծություն էին, իսկ ահա լճի վրևում պտտվում էր ինքնաթիռը։ Տեխնիկական անսարքության պատճառով ինքնաթիռի հետին պրուտակը սկսում է չաշխատել, վնասվում է, և ինքնաթիռը սկսում է ուղիղ ընկնել լճի մեջ, որտեղ գտնվում էին դերասանները։ Արդյունքում պտուտակի շեղբերը կտրում են Վիկ Մորոյի և աղջնակի գլուխները, իսկ փոքրիկ տղանով ընդամենը 6 տարեկան էր մահանում է տեղում սարսափելի պատկերից ստացած շոկի արդյունքում։ Այնպես որ, նայելով մեր սիրելի ֆիլմերը, չմոռանանք նաև դրանց ստեղծման ջանքերի և դժվարությունների մասին, չէ՞ որ այդ ֆիլմերը ձեռք են բերվում մեր սիրելի դերասանների կյանքի գնով։ Կհանդիպենք։